Այ մարդասպաններ, էս ինչ եք զառանցում, էս ինչեր եք բստրում, թե իբր վերջին 2 տարվա լեգիտիմ ժողովրդի իշխանության պատճառով ենք պատերազմում պարտվել, որի համար ռեստորաններում ամաչում եք ձեր վայելքներն անցկացնելուց։ Տո սուտը գետինը մտնի, թե դուք ամաչում եք։ Ինչի դուք ամոթ էլ ունեք։ Եթե ամոթ ունենայիք, երկիրն ու բանակը չէիք թալանի։ Ինչ է մոռացել եք, թե ոնց էիք Մոսկվայի ինչ-որ գիշերային ակումբներից մեկում մի քանի $1000 տալիս մեկ շիշ շամպայնի համար։ Հիմա ասեք, այդ փողերը որտեղից էր քո դեռահաս երեխու մոտ, հը? Ականջների տող արեք։ Ժողովուրդն ու հայ զինվորը չի պարտվել, այդ դուք եք հատուկ տանուլ տվել պատերազմը, որպեսզի ձեր այդ կեղտոտ եւ դավաճանական արյունոտ ճանապարհով բռնազավթեիք ժողովրդի իշխանությունը։ Փառք տանք Աստծուն, որ անկախ ձեր կամքից այն տեղի չունեցավ։ Վերջում ի տարբերություն ձեզ, ժողովուրդը չի ամաչում, որովհետև առանց հանցագործ բանդայի եւ ահաբեկիչների հայոց բանակը կզարգանա եւ կհզորանա։ Լռեք ու երբեք չխոսեք դավաճանությունից։ Հայոց բանակն ու ժողովուրդը պարտվել է հոկտեմբերի 27-ի դաժան ոճրագործության ժամանակ։ Միևնույն է, մենք ժողովուրդն է տերը իր երկրի։ Առաջ Աստված։ Facebook-յան իր էջում գրում է Փայլակ Ուրուսյանը։ Ռոբերտ Քոչարյանին ազգային հերոս անվանող անձնավորություններ։ Եթե դուք անմեղսունակ չեք, եթե դուք կոռուպցիոներների զավակներ չեք, եթե դուք Հայաստանի թշնամին չեք, եթե ամենավերջին սրիկաներն ու անբարոյականները չեք, ուրեմն դուք հիշողության կորուստ ունեք։ Թարմացնեմ ձեր հիշողությունը։ Ովքեր էին այն մարդիկ, որոնք 1997-ից 98 թվականներին վիժեցրին Արցախյան հակամարտության խաղաղ կարգավորումը, բառացիորեն վիժեցրեցին խաղաղ կարգավորման մի սցենար, որով ողջ Արցախը եւ Լաչինի ամբողջ շրջանը, ոչ թե միջանցքը, առանց մի կրակոցի հավերժ մնալու էր հայկական։ Մի սցենար, որով 23 տարի Հայաստանը չէր ենթարկվելու շրջափակման եւ որով մենք այսօր ունենալու էինք առնվազն 1 միլիոնով ավելի բնակչություն եւ 2 անգամ ավելի համախառն ներքին արտադրանք։ Ու ոչ միայն չէր լինելու 2020 թվականի պատերազմը, այլ նաեւ 1997-ից 2020 թվականներին խաղաղության ժամանակ սահմանին չէին զոհվելու մեր 1000-ից ավելի զինվորներ։ Ովքեր էին այս պլանը վիժեցնողները։ Դրանք 3 հոգի էին՝ Վազգեն Սարգսյանը, Սերժ Սարգսյանը եւ հերոս Ռոբերտ Քոչարյանը։ Հիմա հիշեցիք։ Դա հերիք է։ Մի կողմ դնենք հետագա 10 տարիների Քոչարյանի իշխանության անխնաթալանը, որով Երևանում տուն չունեցող մարդը վերածվեց Հայաստանի ամենահարուստ մարդկանցից մեկի, հոկտեմբերի 27-ի սպանդը եւ այն, որ Քոչարյանի անձնական շահագրգռվածությունը, որ սպանությունը չբացահայտվի։ Եթե սա վերհիշելուց հետո էլ Քոչարյանը ձեզ համար հերոս է, ուրեմն դուք ընդամենը Քոչարյանի պնակալեզն եք, որոնց համար չկա ոչ մի կարևոր բան փողից բացի։ Ինչպես Քոչարյանը թքեց Արցախի ապագայի վրա եւ անխնա թալանեց մեր երկիրը, այնպես էլ դուք կվաճառեք ամեն բան հանուն փողի եւ իշխանության։ Դուք սեփական ծնողներին էլ կվաճառեք, Հայաստանն էլ, Ղարաբաղի մնացած մասն էլ, միայն թե փող եւ իշխանություն ունենաք։ Նիկոլի կատարած հանցանքները ձեր հանցանքները մոռացության չեն տալու։ Նիկոլը պատասխանատվությունից ոչ միտեղ չի փախչի։ Նիկոլը պատասխան կտա նախ Արցախի կորստի համար եւ երկրորդը այն բանի համար, որ դուք հիմա բանտերում չեք։ Facebook-յան իր էջում գրել է ջութակահար Նարեկ Սարգսյանը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Յենս Ստոլտենբերգը ելույթ ունենալով Փարիզի արտաքին հարաբերությունների գիտական դպրոցի լսարանի առաջ, պատասխանելով արցախյան իրավիճակի մասին հարցին նշել է, որ պետք է գտնել Արցախի հակամարտության քաղաքական հանգուցալուծումը։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարն իր այդ հայտարարությամբ փաստորեն մերժում է Ադրբեջանի եւ ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի այն դիրքորոշումը, թե հակամարտությունն այլևս չկա եւ Բաքուն պատերազմով փակել է հակամարտության էջը։ Ստոլտենբերգի հայտարարությունը փաստացի այն մասին է, որ հակամարտությունը լուծված չէ, այն ունի քաղաքական լուծման անհրաժեշտություն։ Մյուս կողմից այստեղ իհարկե հայտարարությունը հարաբերական է նկատի ունենալով այն,
որ պետք է հասկանալ, թե ինչ շեշտադրումներ է պատկերացնում ՆԱՏՕ-ն կամ գլխավոր քարտուղարը քաղաքական հանգուցալուծում ասելով։ Այսինքն ներկայիս ստատուս քվոյի քաղաքական հաստատում, թե քաղաքական միջոցներով ստատուս քվոյի այս փոփոխության վերափոխում, առնվազն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի տարածքի օկուպացված մասերի վերադարձով կամ Արցախի կարգավիճակի որոշումով։ Մյուս կողմից ՆԱՏՕ-ն այն կառույցը չէ, որ այդ հարցում ունենա միասնական դիրքորոշում։ Օրինակ ՆԱՏՕ-ի անդամ են կարգավիճակի հարց բարձրացնող Ֆրանսիան եւ Ադրբեջանին աջակցող Թուրքիան։ Ըստ այդմ Ստոլտենբերգի հայտարարությունն անգամ ՆԱՏՕ-ին վերագրելու առումով պատկերը մեղմ ասած հարաբերական է։ Խորքային առումով սակայն կարևոր է, որ անվտանգային ամենահեղինակավոր ռազմաքաղաքական բլոկի գլխավոր քարտուղարն արձանագրում է խնդրի քաղաքական լուծման անհրաժեշտությունը, այսինքն այդպիսով առնվազն չի ճանաչվում այն լուծումը, որ փորձում է ձևավորել կամ ձևակերպել Բաքուն։ Միևնույն ժամանակ ակնառու է, որ պատերազմում հաղթել է ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան, իսկ դա նշանակում է, որ այստեղ կա նաև ՆԱՏՕ-ն, առնվազն այնքանով, որքանով դաշինքը գործուն քայլեր չի ձեռնարկել իր անդամին պատերազմից հետո պահելու համար։ Միևնույն ժամանակ այստեղ պատկերն առավել քան պարզ է, ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիայի միջոցով Հյուսիսատլանտյան դաշինքը մեծ հաշվով անուղղակի գերակայություն է հաստատում Իրանի եւ Ռուսաստանի միջակայքում։ Մյուս կողմից, որքան էլ Թուրքիայի միջոցով լուծվել է ռազմավարական խնդիր, ՆԱՏՕ-ի համար Թուրքիային այսպես ասած մամլիչի տակ պահելը եւս ռազմավարական խնդիր է։ Ըստ այդմ քաղաքական լուծման բացակայությունն այդ իմաստով Անկարային ազդեցության տակ պահելու խաղաքարտ է։ Այսինքն մի կողմից չեն խանգարել Թուրքիային ըստ էության հաղթել Ռուսաստանին Կովկասում, մյուս կողմից իհարկե չեն ճանաչում այդ հաղթանակը, Թուրքիային ցույց տալով, որ ինչպես Ադրբեջանն էր առանց Թուրքիայի հայկական զինուժի դեմ ոչինչ, այնպես էլ Թուրքիան Կովկասում ոչինչ է առանց ՆԱՏՕ։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովին նյարդայնացրել էր Արցախը Ռուսաստանի կազմ ներգրավելու մասին լրագրողի հարցը։ Նա նման խոսակցություններն էկզոտիկ է անվանել եւ նշել, թե մենք անգամ դրան մոտ միտք չունենք։ Նա ասել է նաեւ, որ նոյեմբերի 9-ի հայտարարությունը գաղտնի հավելվածներ չունի։ Մի ժամանակ էլ Լավրովն ասում էր, թե Լավրովի պլան գոյություն չունի։ Ռուսաստանը դեմ է Արցախի կարգավիճակին, Արցախը համարում է Ադրբեջանի տարածք, դեմ է նաեւ իրեն միացնելուն։ Այս պարագային հարց է առաջանում, թե ինչ հիմքով են օրինակ տեղակայվել ռուսական ստորաբաժանումներն Արցախում, երբ Բաքուն չի ստորագրել դրա վերաբերյալ պայմանագիրը։ Եթե դա չի արվել գաղտնի հավելվածների հիման վրա, նշանակում է կան բանավոր պայմանավորվածություններ, ինչն ինքնին հավելվածի դեր է խաղում։ Արցախը Ռուսաստանի կազմում ներգրավելու խոսակցությունները սկսել են հենց Մոսկվայից, Արցախում ռուսական անձնագրեր բաժանելու եւ ռուսաց լեզվի կարգավիճակի շեշտադրումներով։ Ավելի առարկայական են դառնում Արցախի բանակի չեզոքացման խոսակցությունները։ Երեկ էլ Ստեփանակերտում սկսել են հանել հայկական դրոշները, դրանք փոխարինելով ռուսականով։ Լավրովի հայտարարություններից ենթադրվում է, որ Մոսկվան անցել է Արցախի ռուսացման, Ադրբեջանին պատկանելու ֆորմալ շրջանակներում եւ բացառված չէ, որ Մոսկվա-Անկարա հավասար կիսելու սկզբունքով տեղի ունենա Արցախի մնացորդի ինքնորոշումը հօգուտ Ռուսաստանին միանալուն։ Արցախի կարգավիճակի հարցը Մոսկվա-Բաքու Ստեփանակերտ տիրույթում լուծելու մոսկովյան շրջանակների առաջարկները հնարավոր է կապված են այս հանգամանքի հետ։ Ուշագրավ են նաև Քարվաճար Վարդենիս ճանապարհի վերաբացման վերաբերյալ խոսակցությունները։ Սա կարող է տեղավորվել ՀՀ տարածքում ռուս-թուրքական անվտանգության միջանցքների մտադրությունների տրամաբանության մեջ։ Սյունիքում դա արդեն իրականություն է, տվյալ պարագայում այս միջանցքը կարող է ձգվել դեպի Գյումրի եւ Տավուշ Ղազախ Աղդամի ռուս-թուրքական կենտրոնի վերահսկողությամբ։ Լավրովն էկզոտիկ է անվանում խոսակցությունները, միևնույն ժամանակ մոսկովյան վարչակարգը ըստ ինսայդերական տեղեկությունների ներկայում տրված է բավական էկզոտիկ ծեսերի եւ տարօրինակ հակումների։ Հոգեբաններն ու փորձագետներն էլ նշում են, որ դրա պատճառը պարբերաբար ստելն է ակնհայտ իրողությունների պարագայում, ինչն անդրադառնում է այդ երկրի ներքին եւ արտաքին կացության վրա։ Հայաստանի մասնատման փրկչական ծրագրերը դրա դրսևորումն ու ցուցադրումն են։